Կրկին քղցած հանդիպում, Կրկին Միացյալ Նահանգներում, քղցած սպասում են հաղորդման տղաներին Սուրենին և Դավիթին, հյուրընկալեց Fashion Drug բլոգի հիմնադիր, դիզայներ Անահիտ Ղազարյանը։ Քանի որ այնպեսի մարդ էիք մեջ բերել ամուսնուս, որ չէի մերժի հաստատ։ Ինքնատիպություն։ Սիրում եմ ժապավեններ օգտագործել և դա կարծես թե հենց տարբերում է իմ բրենդը մյուս սպորտային հավաքածուներից։ Տարաձայնություն։ Ցիտակ կոշիկներին ստում է վաղուց արդեն չեն հագնում Երևան։ Խորուրդ։ Յուրաքանչյուր պաշտոնյա ունենա իր ոճաբանը, ով կզբաղվի իր անձնական ոճով։ Հպարտություն։ Հպարտ եմ, որ իմ ստեղծած ապրանքանիշը լինելով արտադրված Հայաստանում, այսօր վաճառվում է աշխարհի շատ տարբեր երկրներում և մասնավորապես Տոկիոյում, Միլանում։ Կերպարանափոխություն։ Քաղցած սպասում են դիզայներ Անահիտ Ղազարյանի հետ։ Շաբաթը ժամը 11:30-ին Շենթի եթերում։ Չեմ հավատում, որ Սուրենին հաջողվել է ինձ համոզել։